Իշքան էլ լավ է, որ գնան հանդիպեն կոսային պայմանավորում ու ինչ-որ բաներ անեն, դա այդ միացում մեր ամենամեծ շեշտը և ներքին կյանքի։ Քաղաքականությունը պետք է ուղղված լինի անպատասխան միջոցներ կամ ռեսուրսներ ձևավորելու, ինչի նշանակա տնտեսությունը պետք է զարգացնենք, մեր հասարակության դուրսը բարձրացնենք այն մակարդակի, որ երբևէ չունենան պարտության զգացում, ինչի նշանակա ժողովրդական ինստիտուտները պետք է աշխատեն և բոլորային խնդիրները, որ ունեն կորուպցիաները, չի դեմ մնացնում այնտեղ պայքար պետք է լինի, որ հասարակությունը ուժեղ իմաստով գիտակցի, որ պետք է պաշտպանի այն հայրենիքը, որ ինքը սիրում է։ Եվ այդ զարգան և գիտությանը, և ռազմավարությունաբերությանը, և մեր տնտեսությանը, որ առաջնագիծ այնքան ամրապնդում, որ երբևէ որևէ մի ադրբեջանական կողմից նպատակ ստացած քաղաքականություն զարգացնելու իր ունակություններ այն աստիճանի, որ մեզ ծնկի բերելու ռազմական դարձում կյանքի չի կոչվել։ Պարոն Պողոսյան, Հայաստանի պատկան գերատեսչությունները լռում են, մինչդեռ Ալիևը Պուտինի հետ վերջերս հանդիպումից հետո հայտարարեց, որ հերթական 5 միլիարդ դոլարի զինտեխնիկայի մասին պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Մինչ այդ հերթական խմբականակն է ռուսական զենքի գնացել Բելարուսիայից և Ուկրաինայից էր Ադրբեջանը բավական հզոր զինատեսակներ գնել։ Ինչու ենք մենք լռում, կամ ինչու Ստեփանակերտը գոնե չի արձագանքում, եթե մեր լռությունը փորձենք հասկանալ։ Չի ասի լռում են, այն որ պետական ինստիտուտները իրենց ֆունկցիայի մեջ են։ Ես չգիտեմ, եթե ասեմ ինչ է իսկ ցանկանալի, ես ցանկանալի որ այն օրը, երբ որ Ալիևը կամ ադրբեջանական որևէ մի պաշտոնյայի տեսակի հայտարարություն անի, մենք նույն օրը մեր լրատվականում տեսնենք, թե ինչ նոր տեսակ է հայկական արտադրության զինատեսակ է արտադրվել և փորձարկվել և ինչքան հաջողվել փորձարկվել կյանքում, որ ցանկացած զինատեսակների, որոնք ադրբեջանը գնելու են, մենք ունակ ենք պաշտպանել, դրանք օգնել միացել հաջորդ օրն էլ հարձակողական միացել նոր տեսակ արտադրության, ասենք, ցուցադրում տեղի ունենա, որ դեռ հասկանանք, որ վաղը պետք է։ Մենք պետք է խաղի կանոնը փոխենք, ասենք, մենք ամեն օր մենք կարող ենք նստել, նայել, ասել, այն ինչքան է լինի, Ադրբեջանը այսօր ֆինանսապես ավելի մեծ ռեսուրսների երկիր է, կարող է հայտարարել, Ալիևի համար հայտարարություն է 5 միլիարդ, դա չի նշանակի, որ գնաց վաղը չնտեց, կարող է ինչ լինելու, 7 անելու, կարող է 3 անելու, Բելարուսի ու Ուկրաինայի զենքը միշտ վաճառելու այդ երկրները իրենց շահերով են առաջնորդվել։ Մեր խնդիրը այն պետք է լինի, թե ոնց եմ ես խաղի կանոնը փոխում, բացատրելու, որ ձեր այդ տեսակի հայտարարությունը կամ նույնիսկ վաճառքում, որ անմեկ որևէ մի բանի չեք նպաստելու կամ չեք պահպանելու մեզ։ Իսկ դա միակ պատկերացնում այն քաղաքականությունը, երբ որ մենք իսկապես կարողանանք զարգանալ մեր սեփական հզորացմանը, մեր սեփական ուժերը, որտեղ մեր ռեսուրսը չի բավարարելու ամեն անգամ նույն զինատեսակի համար, նույն զինատեսակի ինչ-որ բանը վերցնել։ Հարձակողականի հանդեպ պաշտպանողականը պետք է, այդ միասին հարձակողականը սեփական այնքանը պետք է ազատել, որ իր պաշտպանողականը ավելի բջանը չկարողանա ծրվել, նա։